հումանիտար եւ սոցիալական ոլորտը։ Արցախը վիրավոր է ոչ միայն մարդկային ու տարածքային կորուստների, այլ նաեւ ցակած բազմակիվ եւ սուր մարդասիրական հիմնախնդիրների պատճառով, անհետ կորածներից ու գերիներից մինչև կացարաններ ու ավերված շինություններ, սոցիալական ապահովությունից մինչև հոգեբանական տրավմաներ։ Ուստի ուլուրումը նախապատերազմյան ժամանակահատվածում առկա մարտահրավերների ու կարիքների, այժմ ձևավորվել են հսկայական ծավալի նոր կարիքներ, ինչը ենթադրում է պետական իշխանության ավելի արդյունավետ ու պատասխանատու աշխատանքի անհրաժեշտություն։ Մենք պետք է առաջին հերթին կարճ ժամանակահատվածում լուծենք մեր անօթևան քաղաքացիների կացարանների ու նվազագույն սոցիալական պայմանների ապահովման խնդիրները։ Նրան զուգահեռ ու հատկապես նրանցից հետո խնդիր ենք ունենալու բարենպաստ պայմաններ երաշխավորելու մեր բոլոր քաղաքացիների կյանքի որակի բարձրացման ու հանրապետության սոցիալ-տնտեսական զարգացման համար։ Այդ տեսանկյունից նախատեսում ենք մեկնարկել մի շարք ծրագրեր, մասնավորապես Հայաստանի Հանրապետության հետ համատեղ կատարել առավելագույնը բոլոր գերիներին տուն վերադարձնելու ուղղությամբ, ինչպես նաև ակտիվորեն շարունակել զոհվածների մարմինների ու անհետ կորածների որոնողական աշխատանքները, կարճ ժամկետում կարգավորել անօթևան քաղաքացիների ժամանակավոր կացարանների խնդիրը, թե տարբեր շինություններին կենտրոնացված տեղավորման, թե բնակվարդի պատճաշ փոխհատուցման, թե արագ բնակարանաշինության և հնարավոր այլ ծրագրերի միջոցով երեք տարում բոլոր անօթևաներին ապահովել բնակարանային պայմաններով, մշտական բնակարանային պայմաններով, առաջկա երեք տարում քաղաքացիների փոխարեն վճարել իրենց հիփոթեկայի վարկերի և հաշվարկված տոկոսների գումարները, զգալի աջակցություն ցուցաբերել ֆիզիկական ու իրավաբանական անձանց վարկերի սպասարկման մասով։ Այստեղ մենք արդեն սկսել ենք բանակցություններ բանկային համակարգի և աջակցությունը լինելու է շոշափելի։ Էականորեն մեծացնել շինանյութերի հատկացման ծրագիրը գյուղերի բնակֆոնդի պայմանների բարելավման նպատակով, ոչ բնակության նկատի ունենք։ Մեկնարկել է նաև անօթևան քաղաքացիների բնակվարձի փոխհատուցման ծրագիրը։ Հայաստանի Հանրապետության հետ համատեղ մեկնարկել և շարունակում է ոչ զինապարտ արցախցիներին ցուցաբերվող միանվագ ֆինանսական աջակցության ծրագիրը։ Հայաստանի Հանրապետության հետ համատեղ արդեն գործում է նաև անօթևան մնացած քաղաքացիներին 300,000 կամ 250,000 դրամ աջակցություն ցուցաբերման ծրագիրը կախված բնակության վայրից։ Առնվազն 6 ամիս շարունակ գործազուրկ քաղաքացիներին, Արցախի բոլոր քաղաքացիներին նկատի ունենք հատկացնել ամսական 68,000 դրամ սոցիալական աջակցություն։ Առնվազն 1 տարի շարունակ սուբսիդավորել գազի, էլեկտրաէներգիայի, կապի ֆիքսված ծավալների սպառումը և այլ կոմունալ ծախսերը, ճկուն հարաբերակցությամբ ըստ սպառողների նախընտրության ու կարիքների։ Այստեղ կա կառավարության որոշում, և այդ որոշման մեջ նախատեսված սահմանաչափերը պետք է վերանայել, իհարկե բարձրացնելով չափերը, հայտարել հարկային համաներում և սահմանել հարկային լայն արտոնություններ, գույքագրել պատերազմի հետևանքով արձանագրված նյութական վնասները, հետագայում քննարկելու համար փոխհատուցումներ տրամադրելու հնարավորությունները, 3 տարում ասֆալտապատել բոլոր գյուղերը տանող ճանապարհները։ Իհարկե նշվածները պետական ծրագրերի միայն մի մասն են, և առկա ճգնաժամից դուրս գալու միտված կարճաժամկետ ծրագրերից հետո մշակելու և իրագործելու ենք ավելի երկարաժամկետ զարգացման ծրագրեր։ Այս և այլ ծրագրերի կյանքի կոչումը հնարավոր է լինել ոչ միայն Արցախի Հանրապետության միջոցներով, այլ նաև Հայաստանի Հանրապետության համայն հայության, Հայաստան համահայկական հիմնադրամի, տարբեր բարեգործական կազմակերպությունների և նաև Ռուսաստանի Դաշնության գործուն աջակցության շնորհիվ։ Հուսամ միջազգային տարբեր կազմակերպություններ ու այլ օտարերկրյա կառավարություններ ևս կհետևեն Ռուսաստանի օրինակին և Արցախին կցուցաբերեն շարունակական և ուղղակի մարդասիրական աջակցություն։